Ամենահայտնի, հաջողակ եւ նշանավոր ֆուտբոլիստներից մեկը՝ Ռոնալդոն, խաղերի ընթացքում գրեթե միշտ երկարաթև շապիկ է կրում եւ որքան էլ տարօրինակ թվա, նրա երկարաթև շապիկները տարիներ շարունակ չեն դադարում քննարկումների թեմա մնալ։ Թեև ֆուտբոլիստը երբեք բացահայտ չի խոսել այս մասին, սակայն ժամանակի ընթացքում նրա հետ շփումներից ձևավորվել են որոշակի հավանական պարզաբանումներ։ Առաջին պատճառն առավել գործնական բնույթ ունի։ Խաղադաշտում Ռոնալդոն հաճախ է բախվում կոպիտ խաղացողների, ինչի հետևանքով ընկնելու ժամանակ երկարաթև շապիկը կարող է ինչ-որ չափով պաշտպանել ձեռքերը վնասվածքներից։ Մյուս պատճառը եղանակն է։ Եթե խաղն անցկացվում է ցերեկը, երկարաթևը պաշտպանում է արևից, իսկ երեկոյան թույլ չի տալիս սառել և խաղալը դառնում է ավելի հարմար։ Եվ վերջապես, շատերը կարծում են, թե Ռոնալդոն հաճախ երկար թևքերով շապիկ է կրում պարզապես այն պատճառով, որ ձգտում է ստեղծել ինչ-որ հատուկ կերպար։ Ռոնալդոն միշտ է առանձնացել իր բրենդային և ոճային նախասիրությամբ և երկար թևքերով շապիկով նա հաստատ կտարբերվի կարճաթև թևքերով շապիկներ կրող ֆուտբոլիստներից։ Ի դեպ, երկար թևքերով շապիկներ իրենց կարիերայի ընթացքում կրել են նաև Դեյվիդ Բեքհեմը և Ֆերնանդո Տորրեսը։ Դե ինչ, ձեր կարծիքով ինչու է Ռոնալդոն միշտ երկարաթև շապիկով։ Դուք մտածեք, իսկ մենք կհանդիպենք։